Здравствуйте, дорогие подписчики, гости моего канала. Варем ձեզ աշխարհի հայեր. Այսօր ես պիտի իմ տեսահոլովակը վարեմ հայերեն, քանի որ պիտի պատրաստեմ խոզի ազդր, իսկ դա վերջի տասնամյակներում Հայաստանում ավելի շատ են օգտագործում, նոր տարվան պարտադիր կարծես թե պայման լինի պատրաստելու. Ես ունեմ մի տեսահոլովակ ազդր պատրաստելու. Բայց դա տարիներ առաջ եմ նկարել, առաջի իմ աշխատանքներն են եղել, որակը ցածր է տեսանյութի, դրա համար որոշեցի, որ այսօր նորից պատրաստեմ և ցույց տամ իմ տարիներով փորձած բաղադրատոմսը, դրա համար ես նախորոք ազդրը վերցրել եմ, լավ լվացել եմ, հետո դանակով խոր անցկեր եմ արել այսպես, որ անցկեր եմ արել, երեքօր դրել եմ սառը ջրի մեջ, բալկոնում, պատշկամբում և ավելացրել եմ մի բուր աղ, լավրորի լիստ և դատմուտ տերև, լավրորի լիստ և կլոր սև պղպեղ, երկօր ջուրը փոխելով, հիմա արդեն հասել այս աստիճան, որ ես պիտի մարինացնեմ, դրա համար հիմա կասեմ, թե ինչպես անել. Սիրելիներս, ես պատրաստելուց աշխատում եմ համեմունքները չափով գցել, միայն սխտորն է, որ աչկաչափով եմ ամ, եթե պակասի վերջում վրան գցելուց կավելացնեմ, հիմա ազդրը ընդամենը 9 կիլոգրամ է, 9 կիլոգրամի համար ես վերցնում եմ 9 ճաշի գթալ, այսպես ճաշի գթալ, 9 այսպես ճաշի գթալ լիքը, աղ, մանր աղ, որտև խոշորով ես չգիտեմ, համերը տարբեր են, ես միշտ մանրով եմ արել, չեմ կարող ասել խոշորով այսքան կլնի, թե ինչքան, հետո սև պղպեղ աղացած, 3.5-4 ճաշի գթալ, էլի, մի այսպես, և նույնքան կարմիր աղացած պղպեղ, ես կարմիր աղացած պղպեղը վերցրել եմ հիմնականում քաղցրը, որովհետև սև պղպեղը ինքը կծու է, եթե դուք շատ եք կծու սիրում, կարող եք կարմիր պղպեղին նաև չիլի աղացած պղպեղ խառնել, և 200 գրամ սխտոր ճզմել եմ այստեղ, հիմա ես ես բոլոր բաղադրիչները կխառնեմ իրար ու կսկսենք մարինացնել ազդրը. Հիմա սա լավ կխառնեմ, սիրելին ես, որձ, ահա այսպիսի խյուս դարձավ, ես ջուր չեմ ավելացրել սխտորի խոնավությունից էլ, հիմա սրանով մենք մեր ազդրի միսը կսկսենք լծունել, դա կանենք թեի գթալի դանակի միջոցով, որքան հնարավոր է խորնենք լծնում խառնուրդը, որ մինչև վերջ համերը տա, այստեղ էլ կա, այսպես մինչև վերջ ազդրի վրա որքան որ անցկեր արել ենք, կլծոնեմ ես, հետո կհանդիպենք, ընկերներ, հիմա դրեցի խառնուրդը, բայց մի հատ էլ դանակի կոթով այսպես կսեղմեմ, որ լավ խորը գնա, համարյա այսքան խոր է գնում, սա էլ կանեմ ու կթեքեմ հաջորդ կողմը. Սիրելիներս, ազդրի հակառակ կողմն էլ անցկեր արեցի, համեմունքները դրեցի, հիմա մի քիչ էլ կկսեմ արդեն դրսի կողմից այս ծայրամասերը, որտեղ որ չենք դրել համեմունք, որ ամբողջովին պատենք, համը բոլոր կողմերից լինի, որ ես պետք է պտացնեմ հաջորդ կողմը,
այսպես ծանր է, բայց մի կերպ կանեմ։ Նույնը ամենք նաև այս կողմից։ Մինչև ամբողջությամբ պատելը ես դանակով թույլ գծեր կանեմ, մենք քանի որ չենք սիրում շատ յուղոտ միս, դրա համար սալի բավականին հատվածը հանել ենք, իսկ եթե սալը ձեր վերցրած ազդրի վրա ավելի շատ է, կարող եք ավելի խորն անել այս գծերը, սա եւ գեղեցկության համար է եւ համի։ Հիմա մյուս կողմից հիմա ամբողջությամբ կպատեմ խառնուրդով եւ մեր խառնուրդը կվերջանա։ Ես ասեմ, որ այսպիսի չափաբաժնով անելու ժամանակ անպայման պիտի խաշվի ազդրը, նոր հետո ջերոս դրվի։ Ես այդ վարիանտով եմ անում, դուք վերջում կտեսնեք։ Իսկ եթե դուք անմիջապես եփելու եք ջերոսում, աղի քանակը շատ է եւ պղպեղի, որտեվ երբ որ ես եփեմ, հիմնական մասը ջրի հետ կթափվի իրենց արտադրված այդ ջրի հետ, կլցվի կացայի մեջ, արդեն կպակասի, աղի չի լինի, իսկ եթե դուք դնեք ջերոց, ինքը ամբողջությամբ կմնա մսի վրա, այդ դեպքում պիտի չափաբաժինը փոխեք դուք։ Այսպես ամբողջությամբ կպատեմ, կծածկեմ սնդային թաղանթով եւ կդնեմ սառը տեղ, մենք պատշկամբում ունենք շկաֆ, կդնեմ այդ շկաֆի մեջ, երկու օր կմնա, մինչ հանդիպում։ Սիրելիներս, նորից բարևձեզ, այսօր լրացավ երկու օրը, որ ես դրել եմ արդեն համեմունքների խուսի մեջ, հիմա պիտի այսօր ես եփեմ մեծ 5 դույլանոց կաստրուլկա է սա, այսինքն 50 լիտրանոց, հազիվ մի կերպ սենց մոտեցրել եմ, այսպիսի բաներ բոլորի տանը կա, որ գարյաճի բլյուդա տակ ճաշ ենք դնում վրան, 3 հատ սրանց եմ դրել, այս 2 հատ լայն մասում, մի հատ ներքևի, որտեղ ինքը որ էֆեց, ուրեմ կարող է թափվի, դրա համար պիտի լինի ամբողջությամբ սրա վրա, իսկ եթե չէ, ես առաջ նույնիսկ հաստ փայտ, որ լինում էր, փայտ էի դնում։ Հիմա մեջը համեմունքներ դրել եմ դափնուտերև և սև գլուր բիբար, ջուր կլցնեմ, որ այս պաստավկի մինչև այստեղից լինի, ջուրը պիտի չկպնի մսին, նայք մի սանտիմետր գոնե մսից հեռու պիտի լինի, նաև ես ասեմ, որ ես իմ ներկայացած համեմունքներով դուք կարող եք միայն այս եղանակով եփել, որտև այստեղ 9 կիլոգրամը, ես 9 գթալ աղ եմ դրել, հիմա սա որ էֆեց գոլորշու վրա, մոտավորապես ես կեփեմ 8 ժամ, 7.5-8, դա պիտի ստուգել, որտև կախված է մսի տեսակից, բացի քաշը, պիտի ստուգեմ, եթե արնաջուր դուրս չի գայս, ուրեմ պատրաստ է։ Այդ ընթացքում իմ դրած աղի մի մաս կեսը համարյա քաֆի հետ լցվում է ներքևի ջրի մեջ, դրա համար համեմունքներից որքան պետք է այդքան է մնում ազդրի մեջ, իսկ եթե դուք գերադասեք ջերոցում եփել, ուրեմ աղը դրեք մի թեի գթալ, ոչ թե մի ճաշի գթալ, երևի այսքանը բավական է, հիմա ջուրը կլցնենք, որ չհասնի ազդրին, կծածկենք բերանը, ես պատշկամբում եմ դրել, որտև սա բավականին գոլորշի, հոտ դուրս կգա, պլիտայի վրա դրել եմ, կմիացնենք ու կպատրաստենք։ Հարգելի ընկերներ, մեր խոզի ազդրը պատրաստ է, եփվել է, տեսեք 9 կիլոգրամից որքան է մնացել, եփվեց 5 ժամ ու կեսում,
միշտ ասում եմ, չէ, 1 կիլոգրամը 1 ժամ, բայց պիտի նայվի, թե ինչ տեսակի միս է, կամ իս շուտ էֆում, կամ իս ուշ էֆում, բացի դա, քանի որ գազի պլիտայի վրա դրված էր, որ ես կարողանայի որոշեի բարձրությունը, ցածրությունը կրակի, դրսում դրված էր բալկոնում պլիտայի վրա, որը շատ ուժեղ էր եռում, արագ էր եռում, դրա համար ավելի շուտ էֆվեց. Հիմա էփելուց հետո հանել եմ, թողել եմ սառել է, հիմա պիտի սոուս պատրաստեմ, քսեմ վրան, ինքը ամբողջովին էփված է, մի 20 րոպե, 15 րոպե, մի խոսքով, մինչև կարմրի, ու կհանեմ։ Հիմա մինչև դա ես ինքը ինքան լավ էփել, ես փոքր ոսկորը ես միշտ հանում եմ, հիմա կհանեմ, ես փոքր ոսկորը հանում եմ, բայց ես մյուս մեծը մնում է անձեռոցիկով, կփաթաթեմ, որ կտրելուց էլ այստեղից բռնվի, հարմար լինի։ Հիմա պատրաստենք սոուսը, որ պիտի քսենք ազդրի վրա։ Հիմա ես վերցրել եմ մի մասը մայոնեզ, մի մասը սմետան, դուք որը նախընտրում եք, դա վերցրեք։ Այստեղ ավելացեմ կարմիր պղպեղ, սա պապրիկայի, այսինքն քաղցր պղպեղը։ Մոտավորապես 1.5 ճաշի գտավ, քանի որ քաղցրը դուք ուզում եք կարող եք կծում վերցնել։ 2 թեյ գտավ, 2-3 տոմատի մածուկ, մի քիչ ջրով բացված, և 1-2 ճաշի գտալ բուսական յուղ։ Հիմա այս ամենը լավ կխառնեմ, դուք եթե ուզում եք կարող եք ուրիշ համեմունք ավելացնել, մարդ կա չաման է ավելացնում, ես միայն կարմիր պղպեղ եմ ավելացնում, որտեղ ազդրի մեջ արդեն սև պղպեղը կա, այնպես որ ուրիշ ոչինչ պետք չի ավելացնել։ Հիմա այս ամեն ինչը ես ձեռքով կտարածեմ ազդրի վրա, որ ավելի լավ տարածվի, կարելի է նաև վրցին օգտագործել։ Ներքևից չեմ պատում այս խառնուրդով, որտև ինքը այսպես թե այնպես կկարմրի ներքևի հատվածում, իսկ համեմունքի կարիք չկա, ամեն ինչ կա արդեն։ Պարզվեց, թե լավ է, մոտավորապես 170-180 աստիճան ջեռոց կդնեմ, սկզբում մեջտեղի հատվածում կդնեմ ֆոլգա, փայլատի թեղ, որպեսի կողքերը կարմրի, նոր հետո կվերցնեմ, նաև վերևի մասը կկարմրի, սկզբից եթե չդնենք, վերևը արդեն կայրվի, այսպես, հանելուց արդեն նորից ցույց կտամ։ Սիրելիներս, արդեն պատրաստ է, լավ կարմրել է, կամերայի մեջ երևում է, թե այրված է, բայց այրված չի, պարզապես լավ կարմիր է, բուրում է շատ համեղ, մեր խոհանոցից այնպիսի համեղ հոտեր է գայց, որ մերոնք չեն սպասում, մինչև ժամը 12-ը, մի 2 ժամից նոր տարի կլինի։ Սա նկարել եմ, բայց այս տարվա համար ուշ է, որովհետև նոր տարվա համար էի պատրաստել, հուսամ հաջորդ տարի կպատրաստեք իմ բաղադրատոմսով, ստացվել է շատ գեղեցիկ, հիմա ճիշտ է տաք է, բայց ես կփորձեմ կտրել, որ տեսնենք ինչպես է ստացվել։ Սա կդնեմ ապսեի մեջ,
շատ լավ է եփել, ամենակարևորը ազդրը պատրաստել, որ մինչև ոսկով ինքը պատրաստ լինի։ Այստեղ երևում է, որ ինքը պատրաստ է մինչև ոսկով։ Թե մոտիկից ցույց տամ երևի։ Ինքը ստացվել է շատ հյութեղ։ Տեսնում եք։ Եվ շատ համեղ կլինի, որտեղ մինչև վերջ համեմունքները հասել են։ Ահա եւ իմ պատրաստած ազդրը, հուսամ ձեզ դուր եկավ, չգիտեմ էլ ինչ ավելացնեմ, բոլորիդ ուզում եմ շնորհավորեմ նոր տարվա արդիվ, թող Աստված մեր երկրին խաղաղություն բերի, մեր զավակներին առողջություն, փորձանքից հեռու լինեն, մեր մայրերը միշտ ուրախ լինեն, շրջապատված լինեն երեխաների ճիչով, աղմկով և ուրախանան։ Շնորհավոր նոր տարի, սիրելիներս, հաջողություն։